Օծ մանուկին հակյաթը։ Իլալա չիլալ մին թակավեր։ Էս թակավերիս էլ իսկի խեզանինում չիլալ։ Մինոր թակավեր նախքան չլավ դյուս է եկալ դարբազին դյուս գոլ, տեսալ վեր արջ քյունումա յուրան ճտերավը, կղտարը քյունումա յուրան ճտերավը, բախրան քյունումա յուրան ճտերավը, օծը քյունումա յուրան ճտերավը։ Էս օծին ճտերն էլ լողջունց անից շատը իլել։ Էս թակավերն ասելա, «Փառք ես Աստված, էս օծին էլ ճոտինի, ինձինի ոչ»։ Սա վեր ստենց ասալա, «Մին վաղթ վեր կնեկը յեդա անգյալ, մին խոխայա բերալ, օծի կեր պարանքավ»։ Ստրակցալն մին օթախ։ Ընդեղ օրը մին աղջկի լալկցում, օծ մանուկն էլ օտում այլը։ Մին վաղթ յուրան աշխարհքին աղջկերքը լող գլխալա, դավթարին յեշալն տեսալ, վեր երկու աղջիկ կա, վեր շատ հերու վայլան։ Քինացյալն են տոնը, ասալ թա, աղջիկ տոկ տանենք։ Նել ասալա թա, «Էս մինը խորթա կտամ, էն մինը հալալա տալչում»։ Ետնան խորթը երընկալալ, քինացյալ։ Էս աղջկանը ստանելիս տեղը յուրան մորը հանկիստը տեսալա, էս աղջիկս ասալա, «Ինձ երկու սեհատ մոլատ տվեք, քինամ իմ մորիա լացինեմ, ետավկեմ»։ Նհանքել ասալն լավ, քինացյալա։ Լաց ինելիս տեղը ննջացալա, մորը հանգիստ ինրա քոնիլել։ Յուրան մարը արազա տվալ թա, հետա կողքիս մի կոզնու մորթի կա, վեր երկենաս, տիր կռնտակիտ, քինա անդեղ, քեզ վեր տանեն թաքցեն օթաղը, մորթին կեց նիմուտ։ Օծմանուկը վերասի թա, «Հանիքու փողեղենդ»։ Դու էլ ասի, «Հանիքու օծեղենդ»։ Էս աղջիկս երակացալ, տեսալ կողքին մին կոզնու մորթիա երկալալ։ Տիրալ կռնտակին, քինացալը սալ թակավերին տոնը։ Նահանգ վեր քեցալն օթաղը, կոզնու մորթին կեցալա նիմտալ օթաղը։ Օծմանուկն ասալա թա, «Հանիքու փողեղենդ»։ Նայել ասալա թա, «Հանիքու օծեղենդ»։ Վեր ստեհեն շատ ասալն, օծը հակվևը տխալա անդրա կերքին մինը վերքիցել։ Ստեհեն 50 օր հոճաթն տվալ, ախրը օծմանուկը յուրան մորթին հանալա, էն աղջիկն էլ օծմանուկին մորթին յուրանին հետ գցելա բուխարին էրալ, չունքի վեր օծմանուկին օթաղեն բուխարին վառ այլել։ Ետնան մարդ կնեք են տեռան։ Էս օծմանուկը վեր ամմանոր ծվվում այլել, մին աղջիկն իրել գցում օթաղը, նել օտում այլել։ Բերդան 50 օր վեր ծվվացալ չի, ասալն թա, «Էս խիչի ծվվում, քինանք օթաղը պենանք տեսնանք»։ Բացելն տեսալ սաղ մարդ տարած, կնեկն էլ կշտին։ Քինացելն ասալ, «Հեսա սաղ մարդ տարած, մին կնեկ էլ կշտին, գյդում չնք, թա էդ կնեկը հովա»։ Բիրալեն ստահանք յուր իրա պսակալ, վեր մարդը անում օծմանուկ այլել, կնգյան անում էլ դրալեն Մարիան։ Օծմանուկը վեր հակվևը տխալա, ընդրա կերքին մինը վերքցյալ, վեր ինկյած կերքին տեղը սադապի կերըքին դրալ։ Մին վաղթ էս աղջկանը խորդ հերանք, որ սկացել են Մարյանին բախտը, ղոնաղն կանչալ, ու մինոր երկալալ քինացալ կետը լվաց։ Մարյանին չմոշկն էլ վսկիա իլել, մին թայնին գյալա կետը երկալալ քինացել։ Էս Մարյանն էլ հետան քինացալա, ախրը մին տան նման զատի տեմին գյալ։ Ետավ նիա մտալ, տեսալ վեր մին մռալ ընդեղ երդրած։ Էս մռալիս անունն էլ Ալեքսանդրոս այլել։ Քշերը տեսալա, որ երկացավ յուրան տարավ յուրան ստոն, նշանց տվավ, ասաց թա, «Դարբազան թակի, ասի դուք ինեք ձեր Ալեքսանդրոսին արևը, մին օթաղ տվեք, ըստեղ կենամ»։ Ետնան քինացելա, դարբազան թակալ, եկալն պեցալ։ Մարիամն ասալա թա, «Դուք ինեք Ալեքսանդրոսին արևը, ինձ մին օթաղ տվեք, կենամ»։ Ստանք էլ ասելն թա, «Ես ինչա ճանաչում Ալեքսանդրոսին»։ Մնացել են մետք անելիս։ Ախրը տարալեն յուրան ստավլումը մին քեչա գցալ ու տեղեր տվալ թա, «Գցի քոնիլ»։ Հուսա էլ յետին կյաց այլալ, ստեղ խոխան պիրալա։ Ալեքսանդրոսը ամենք շերկյամ այլալ հրցնում թա, «Մարյան, ոնց ես»։ Նա էլ ասալա, «Վերս փեին, երես փեին, օտիլս ճտուկուտուր, ռախիս ուրուրուցը ճրթոտած»։ Մին ղուլլուղ չի են խոսքերը սկացալա, եկալ գյուղ լուկացալ, ասալ թա,
տեսնա մին էս հինչա խոսելու։ Վր մտնալա Ալեքսանդրոսը եկալա հուր թավո ընկյալ, թա Մարիան, ոնց ես։ Նել ասելա, երես պեին, վերես պեին, օտիլս չտուկուտուր, ռախիս ուրուրուցը ճրթոտած։ Նել ասելա, թա իմ օր աչկերը քուրանա, վր գիդա թեթուհուս, քեզ կտանի իմ օթաղումս տինի, քեզ ղայ յորղան դշակում կպահի, ռախիս վսկի ուրուրուցում կտինի։ Ստրանից ետը Ալեքսանդրոսը քնացելա։ Էն ղուլուղչին քնացելա, թա խանում, խանում, Ալեքսանդրոսը եկավ ստհենց ասեց։ Խանումն էլ ասելա, թա սոտս ասում, նա էլ ասելա, թա սոտ չում ասում։ Ետավ Ալեքսանդրոսին մարնել մին քշերա քնացալ կյողլու կացալ, տեսալ վր ղորթա ասում։ Ետավ Մարիամին տարալա դրյալ Ալեքսանդրոսին օթաղումը։ Ետավ էլհա Ալեքսանդրոսը եկալա թավլին հյուրթավնինգյալ, ասալ, Մարիան, ոնց ես, սյաս չի իրավ։ Քնացալա թուրնոտակավն ընգյալ, էլ հասալ տեսալ վր սյաս չրավ։ Լող օթաղն են քնացալա ման եկալ սյաս չրավ։ Քնացալա յուրան օթաղը, ասալ, Մարիան, ոնց ես, ասալա, թա երես ղույ, վերես ղույ, խոխիս ուրուրուցը վեսկի։ Ետավ Ալեքսանդրոսը քնացալա։ Ալեքսանդրոսին մարը Մարիանին ասալա, թա աղջի, վեր մինել կյա, ասի բա հունց անենք, որ քեզ պիրենք։ Մարիանն էլ ասելա, թա դե լավ։ Ետա վեր եկալա, ասալա, Մարիան, ոնց ես, ես թա երես ղույ, վերես ղույ, ռախիս ուրուրուցը վեսկի, հու ասալա, թա բա հունց անենք, որ քեզ պիրենք։ Նա էլ ասալա, թա պիտումա թափուրավ քինակ իրիքնակ են մորը ծծիցը, յա իրիքնակը վեր ծեր քերելվանա, ընդրա ճրիցը պիրեք, որ ինձ իրա շախտակ, ես կսղանամ։ Ետավ էքսը թափուրավ լացինելավ խոխան ճիտնակապալ քինացալ, քինացալ հսալ իրիքնակ են տոնը։ Քինացալա տեսալ իրիքնակին մարը ընդեղ նստած։ Նա ասալա, թա աղջի, հորես եկալ, իրիքնակը էս սահատս վր կյա, քեզ խանձուղ շինի։ Ասալա, թա եկալ իմ Ալեքսանդրոսին մահար իրիքնակը, որ ձեր քերելուվանումա, յա էն ճյուրիցը, յա քու ծծից կաթնիցը տանեմ, իրա շախտամ սղանա։ Թա լավա, նիմուտ էս սանդուղը, վեր կյա ձեր քերելուվանա, ճյուրից կպահեմ քեզ տամ։ Իրիքնակը եկալա, թա էս ինչ մրտմրթավ է, թա մարն ասալա, թա դու ըս աշխարհքից կյամ, ինձանից ըս հրցնում։ Ետավ մարը պատար կացալա, թա ընդրյա կնեգը եկալա, թա պատարկ ծերքերի ճյուրիցը ինձ տո, տանեմ իրան շախտամ սղանա։ Ետնան ծերքերը լվացալա, ճյուրից տվալ յուրան, թա տար։ Տարալա իրան շախտվալ սղացալա, ետավ ստեղ օխտը օր, օխտը կշեր պսակալը։ Ես օց մանուկն էլ վեր Մարիանին կորչի լսկացալա, յուրանց տան հացը օտում չիլալ, ետնա երակենում, գլոխ երունում, քնում հու ընդեղ բազարումը նստում։ Ընդեղի մարդիկ նստրա խեղճ գալիսն իլալ, տանում յուրանց տան հաց տամ։ Սյամինոր էլ էս Ալեքսանդրոսին ապտահալ, տարալ տանը մտեղ հաց ընկերալ, Ալեքսանդրոսը հացի նրա Մարիանին ասալա, թա քնացիմերուկ պիրոտ ենք, ամբարումն էլ մինձ մենուկ այլալ։ Քնացալա պիրալ, Ալեքսանդրոսը ասալա, թա էս պիսնա, քնամին լավ է պիր, տարալա էլ հայեն պիրալ։ Էլ հա ասալա, թա էս էլ ապիս, տարմին օրիշ բեր, տարալա էլ հայն բիրալ։ Շատ վեր ստհենց հարալ, Մարիանը քմծի ծաղատվալ, սադա պիկերը կպտացարալ։ Են օցմանուկը էս վեր տեսալա, ասալա, էս իմ կնեգը սա, ինձ տոտանեմ, թա չէ։ Դավի են նրալ, ախրը կնեգը օցմանուկնա երկալալ, տղանն դրա տվալ, երկալալ քնացալ, աստվածանից իրեք խնձոր վերինգնի, մինն ասողին, մինը լսողին, մինը չլսողին։